Մինչ մեր հերթական խորհրդակցությունը սկսելը, մեկ անգամ ևս փաստենք, որ մեր երկիրն այս օրերին ապրում է դժվարին և պատասխանատու օրեր։ Պատճառներին իհարկե այս պահին չեմ անդրադառնալու, հիմա դրա ժամանակը չէ, կասեմ միայն, որ բոլորս պետք է սրանից դասեր քաղենք։ Մեկ անգամ ևս ցավակցում եմ զոհված գնդապետ Արթուր Վանոյանի ընտանիքին և հարազատներին, բոլորս պաշտպան ենք նրա առաջ։ Մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի այս բարդ իրավիճակը կարգավորվի և նման ողբերգություն այլևս չկրկնվի։ Այս վիճակի ակնկում է մեր իրողության մեջ ամենավտանգավոր մտայնությունը՝ հարցերը լուծել բռնությամբ և ուժի կիրառմամբ։ Այս մտայնության հետագա զարգացումը հղի է շատ վտանգավոր հետևանքներով հենց մեր երկրի և պետականության համար։ Հայաստանում բռնի ուժով, հարձակումով, պատանդ վերցնելով հարցեր չեն լուծվելու, և դա երբեք մենք թույլ չենք տալու։ Այս իրավիճակի հանգուցալուծումը պետք է լինի Հայաստանի և մեր հասարակության, պետության, հասունության կարևորագույն քննություն։ Ոստիկանության բարեկապահական գնդի տարածքը գրաված զինյալներին կոչ եմ անում ցուցաբերել զսպվածություն և իրենց սադրիչ գործողություններով չվտանգել ուրիշների կյանքը։ Պատանդները պետք է ազատ արձակվեն, զինված խումբը պետք է վայր դնի զենքը։ Հետագա հանգուցալուծումը տեղի է ունենալու Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենքների խստի պահպանմամբ։ Անձնական վրեժխնդրության բոլոր փորձերը կասեցվելու են օրենքի ուժով։ Այո, Հայաստանում դժգոհներ շատ կան, սակայն թող ոչ ոք չսխալվի և չմտածի, որ կարող է որևէ առիթ կամ պատճառ շահագործել մեր պետականության հիմքերը քայքայելու համար։ Հորդորում եմ մեր հանրության բոլոր ներկայացուցիչներին իրենց քաղաքական և քաղաքացիական իրավունքները իրացնել բացառապես խաղաղ և օրենքի շրջանակներում։ Հորդորում եմ նաև, որ տուրք չտան ծայրահեղ քայլեր և սադրանքներ հրահրող անձանց առաջարկներին և գաղափարներին։ Դա հղի է նոր մարդկային կորուստների լուրջ վտանգով։ Հորդորում եմ, որ յուրաքանչյուր ոք գիտակցի այդ սադրանքներից և ծայրահեղ քայլերից բխող իրական վտանգները։ Հանձնարում են ձեզ իրապահ մարմինների ղեկավարներին, որպեսզի ձեր գործունեությունը շարունակեք իրականացնել խստագույն զսպվածությամբ օրենքի շրջանակներում։ Մենք շարունակում ենք ձեռնարկել հնարավոր բոլոր միջոցները իրավիճակին վերջնական խաղաղ հանգուցալուծում տալու համար։ Կրկին կոչ եմ անում զինված խմբին ժամ առաջ վայր դնել զենքը։ Մենք գործում ենք և գործելու ենք համբերատար, մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացու կյանքը և առողջությունը թանկ է մեզ համար։ Մենք չենք գնացել այսպիսի իրավիճակներում դասական համարվող ճանապարհով, սրանով մենք հնարավորություն ենք տվել զինված խմբին ետ քայլ կատարելու համար, հուսով եմ, որ նրանք կստափվեն։ Բայց մենք իրավունք չունենք թույլ տալու, որ մեր ողջ հանրությունը այս լարվածության պատանդը դառնա։ Կարծում եմ, որ այս իրավիճակն արդեն ավելի երկար է տևում, քան մենք կարող ենք մեզ թույլ տալ։ Ապրիլ ամսից դեռ այնքան շատ ժամանակ չի անցել, որպեսզի մեր հասարակությունը իրեն թույլ տա մոռանալու տեղի ունեցածի մասին։ Մեկ անգամ ևս բոլորիս զգոնության և զսպվածության կոչ եմ անում հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն մեր ժողովրդի ապագայի։